Ողջույն, այսօր Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրն է և այդ առիթով Վեգասի Սուրբ Կիրակոս եկեղեցում անցկացվում է Հայոց Սուրբ Նահատակների բարեխոսության կարգ և մոմավառություն։ Նշեմ, որ սա միացյալ համայնքային միջոցառում է, որը կազմակերպվել է Վեգասում գործող հայկական եկեղեցիների համատեղ ջանքերով։ Բազմաթիվ պետություններ պաշտոնապես ճանաչել են Հայոց ցեղասպանությունը որպես դարի մեծագույն աղետ և ողբերգություն։ 2015 թվականի ապրիլի 14-ին ԱՄՆ Նևադա նահանգը նույնպես պաշտոնապես ճանաչել է Հայոց ցեղասպանությունը։ Նույն թվականի նոյեմբերի 14-ին Լաս Վեգասի Սանսեթ այգում, որը ի դեպ Վեգասի ամենամեծ այգին է, կանգնեցվել է Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձան։ Այն Ծիծեռնակաբերդի հուշակոթողի կրկնօրինակն է, որը սակայն չափերով ավելի փոքր է։ Հուշատախտակի վրա գրված է, մեջբերում եմ. Լաս Վեգասի հովիտը հույս և հնարավորություն է ընձեռում բոլոր նրանց, ովքեր փորձում են նոր կյանք սկսել։ Այս հուշարձանը նվեր է Հարավային Նևադայի ժողովրդին հայ-ամերիկյան համայնքի կողմից։ Այն հարգանքի տուրք է 1915-ից 23 թվականների Հայոց ցեղասպանության 1,5 միլիոն անմեղ զոհերի հիշատակին։ Թող այն կանգնի ի հիշատակ նաև հետագայում կատարված ցեղասպանությունների և ի նշանավորումն բազմազան համայնքների, որոնք վերածնվեցին անապատում գտնվող այս օազիսում։ Մեջբերման ավարտը։ Լաս Վեգասում պետք է լինի միասնական, որովհետև մեր նպատակը մեկ է լինել հայ, մնալ հայ, գրտել հայցի մեր զավակներին եւ նոր երդասարդական։ Whatever happens in the future happens because of what we've learned from the past. It's important that we never forget what happened, but we should also not let it define our entire character. Our church, our grandparents, our parents, our identity. Ախ ինչպես, ոնց մոռանալ արհավիրքն այդ օրերի, աշխարհում ով մոռանա, ջուղթ աչքով թող քորանա։ Իմ անունը Հայր Սասուն Զմրուխտյան է, ես Լաս Վեգասի Սուրբ Կիրակոս եկեղեցու հոգևոր հովիվն եմ, արդեն 9 տարի է այս համայնքում եմ, և ես հանդիսանում եմ այս համայնքի նորագարույց այս եկեղեցու առաջի հոգևոր հովիվը։ Ապրիլ 24-ը մեր հայ ժողովրդի համար ամենակարևոր օրերից մեկն է, որը երբեք մենք չենք մոռանալու և միշտ հիշելու ենք սերունդներ շարունակ։ Ամեն տարի ապրիլ 24-ին Սուրբ Կիրակոս եկեղեցին համախմբում է մեր համայնքի բոլոր եկեղեցական համայնքները և կազմակերպում ենք այս միասնական դոնը, այսօր մենք կարող ենք դոն ասել, որովհետև 1915 թվականի մեր նահատակ քույրերն ու եղբայրները 2015 թվականին հայրամյակի առիթով մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցին երկու աթոռները սրբադասեցին և նրանք համարվում են այսօր սուրբեր։ Եվ դրա համար մենք այլևս իրենց համար հոգեհանգստյան պաշտոն չենք կատարում, այլ կատարում ենք սուրբերի հատուկ բարեխոսության կարգը։ Այսօր մենք հայ ժողովուրդը Աստծո մոտ ունեցավ 1,5 միլիոն սուրբ նահատակներ, որոնք հիշեցնում են Տիրոջը այս անարդարության մասին ամեն օր։ Հետևաբար մենք միանում ենք մեր բոլոր աշխարհում սփռված մեր հայ քույրերին և եղբայրներին, հատկապես մայր հայրենիքում, ինչպես երեկ մեծ շուքով նշվեց այս դոնը, այսօր մենք էլ մեր մասն ու բաժինն ենք բերում և մեր միասնականությունը
ցույց ենք տալիս համայն աշխարհի հայությանը։ Մենք օրհնում ենք ձեզ, թող Աստված միշտ բարի մեր սուրբերի հիշադակը, մենք նրանց բարեխոսությամբ շարունակենք մեր կյանքը այս աշխարհում, այժմ եւ միշտ եւ հավիտյանս ամեն։